հրապարակը գրում է Վլադիմիր Կարապետյանը, նշանակվեց Ուկրաինայում Հայաստանի դեսպան։ Նրա անցած ուղին դասական օրինակ է, թե ինչպես է սկզբունքային մարդը հրաժարվում իր սկզբունքներից և մաս կազմում իշխանություններին։ 2008-ին արտգործնախարարության մամլոխոսնակ Վլադիմիր Կարապետյանը մի խումբ դիվանագետների հետ Լևոն Տեր-Պետրոսյանին աջակցության համար զրկվեց աշխատանքից դիվանագիտության ծառայության մասին օրենքը խախտելու հիմքով։ Նա հակընդհամ էր և Տեր-Պետրոսյանի թիմի հետ երկար տարիներ աշխատել էր։ 2018-ի հեղափոխությունից հետո ՀԱԿ շատ անդամներ հարեցին Նիկոլ Փաշինյանի թիմին և նույնիսկ պաշտոններ ստացան, բայց քչերը խզեցին կապերը Տեր-Պետրոսյանի հետ։ Այսօր, երբ Հայաստանի առաջին նախագահը արմատական ընդդիմություն է Նիկոլ Փաշինյանի մրցակիցը և նրա հեռացումը համարում է օրախնդիր Հայաստանի համար, իսկ արտգործնախարար Արա Այվազյանը հրաժարական է տալիս և ոչ երկիմաստ հայտարարություն է անում, որ վտանգված են մեր երկրի ինքնիշխանությունն ու անկախությունը, Վլադիմիր Կարապետյանը ստանձնում է Փաշինյանական իշխանության դեսպանի պաշտոնը։ Ժողովուրդը գրում է Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանին բողոքի ակցիաներով, կապիտուլյանտ վանկարկումներով են դիմավորում ոչ միայն Հայաստանում, այլև նրա սահմաններից դուրս։ Վառ օրինակը 3 Ֆրանսիայի մայրաքաղաք Փարիզում տեղի ունեցածն էր, որը Փաշինյանին ստիպել է ոստիկանական մեծ թվով ուժերի ուղեկցությամբ շրջել։ Այնտեղի հայերը Փաշինյանին դիմավորել են կապիտուլյանտ պաստառներով, սակայն պարզվում է, Փաշինյանը մերժվել է նաև հայ համայնքի կողմից։ Ֆրանսիայում հայկական ընկերությունները համակարգող խորհրդի նախագահ Դաշնակցության բյուրոյի անդամ Մուրադ Փափազյանը թերթի հետ զրույցում նշել է, որ Փաշինյանը հայ համայնքի անդամների հետ երկու ձևաչափով հանդիպում է առաջարկել, սակայն և նա, և այլանձին հրաժարվել են մասնակցել հանդիպումներին, ավելին աջակցել են բողոքի ակցիաներին։ Նա ցանկանում է ցույց տալ, որ Սփյուռքի հետ խնդիր չունի և որ ինքը կարող է հանդիպել Ֆրանսիայի նախագահի հետ։ Նա ցանկանում է այս հանգամանքը ընտրություններից առաջ ինը պաստիր են օգտագործել։ Մենք չենք ցանկանում, որ լինի վարչապետ, որը մասնատում է Սփյուռքը։ Մեր հույսն այն է, որ նա չընտրվի։ Լավ կլինի, որ ընտրվի հզոր մեկը, որ կարողանա ճիշտ մշակել իր կապերը Հայաստանի ռազմավարական գործընկերների, օրինակ Ռուսաստանի հետ, նշել է նա։ Ավելին, Փափազյանի խոսքով Ֆրանսիան կողմ էր, որ Հայաստանի վարչապետի հետ հանդիպումը հոկտեմբերին լիներ, սակայն Փաշինյանը այնքան է պնդել, որ Մակրոնը ստիպված ընդունել է, կարդում ենք թերթում։ Հրապարակը գրում է չնայած իշխանությունը իդեմս Փաշինյանի վերջին օրերին հրապարակային հավակնությունները դրսևորում ընտրություններում 60% և ավելի քվեստ ստանալու, սակայն դա ավելի շատ հոգեբանական ճնշման միջոց է։ Ուշագրավ է, որ իշխանական ազդեցության տակ գտնվող Տելեգրամյան ալիքներից մեկում Ռադար Արմենիայում իրականացվող հարցումների արդյունքներով քաղպայմանագիրը երկրորդ տեղում է զիջում է Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան Դաշինքին։ Երեկվա դրությամբ Դաշինքի օգտին հարցվածների 30% քվեարկել քաղպայմանագրի օգտին 25%-ը։ Երրորդ տեղում առաջին նախագահի ՀԱԿ-ն էր։ Թերթը նկատում է, որ այս հարցումները պայմանավորված են կոնկրետ լսարանով, դրանք հարաբերությունում տիրող իրավիճակը չեն ներկայացնում։ Ի դեպ, բոլոր սոցհարցումների տվյալներով էականորեն աճել է ընտրություններին մասնակցելու պատրաստ քաղաքացիների թիվը։ Եթե մոտ մեկ ամիս առաջ մասնակցությունը 50%-ից ավելի ցածր էր, ապա այժմ գերազանցում է 60%-ը։ Սա պայմանավորված է թեկնածու ուժերի առատությամբ, նկատում է թերթը։ Հրապարակը գրում է Սև լճի տարածքում վերջին օրերին հարաբերական կայուն է, թե պետ ադրբեջանցիները շարունակում են մնալ իրենց նվաճած դիրքերում և 4 դիրք են տեղակայել յուրաքանչյուրում 25-ից 30 զինծառայող։ Սյունիքից սակայն փոխանցում են, որ թշնամին չի ավելացնում իր թվաքանակը, բայց այլ գործողություններ չի ձեռնարկում։ Միակ տարօրինակ բանն այն է, որ սահմանված ժամկետից ավելի հաճախ են հերթափոխ իրականացնում։ Մեծ թվով կամավորներ մեր կողմից շարունակում են մնալ Սյունիքում։ Այս պահին թեև նրանց չեն մոբիլիզացրել, բայց ամեն պահի պատրաստ են ու սպասում են հրահանգին։
Ժողովուրդը գրում է Հայաստանի հպարտ քաղաքացիները պատերազմից հետո այժմյան իրավիճակում կարծես ամաչում են, որ իրենք հայ են եւ Ռուսաստանի մայրաքաղաք Մոսկվայում հաճախ կարելի է տեսնել հայկական ավտոմեքենաներ, որոնց համարանիշերի վրա դրոշը փակված է։ Ստացվում է, որ քան էլ վարչապետի պաշտոնակատար Փաշինյանը այժմ դիմելով քաղաքացիներին նրանց անվանում է հպարտ քաղաքացիներ ու ներկայացնում, թե ոչինչ չի փոխվել, փաստերը այլ բան են նշում։ Վառ ապացույցն էլ Մոսկվայում արված թերթի լուսանկարն է, որի վրայից եռագույնը հեռացված է ու բարդ է ասել ամոթից թե վախից ելնելով։ Ամեն դեպքում թերթն արձանագրում է Հայաստանի հպարտ քաղաքացիներից հպարտությունը խլվեց 2018 թվականի հեղափոխությամբ։ Հրապարակը գրում է Արա Էվազյանի հրաժարականը, որքան հասունացած էր, նույնքան անակնկալ։ Արտգործնախարարության աղբյուրների փոխանցմամբ Էվազյանը որոշել է մինչև ընտրությունները դիմում չներկայացնել, սակայն գործընթացը արագացել է և նա որոշել է 20 օր չսպասել, քանի որ ԱԳՆ-ն կամ ԱԹԱ-ի խաղից դուրս է մղվել և ոչ հայանպաստ քայլերի մասնակից դարձել։ Անվտանգության խորհրդի նիստում Փաշինյանի արած առաջարկը ԵԱՀԿ Մինսկի Խմբին սահմանին միջազգային դիտորդներ տեղակայելու Ռուսաստանին մղել է ակտիվ գործողությունների և Ռուսաստանը իրավիճակը վերցրել է իր վերահսկողության տակ, դիմելով ուժային մեթոդի։ Ռուսական կողմը անհանգստություն ունի, որ Հայաստանում խաղաղապահներ կտեղակայվեն։ Պատահական չէ, որ Այվազյանի հրաժարականը հաջորդեց Վաղարշակ Հարությունյանի մոսկովյան այցին։ Թե ինչ հանձնարարականներ է ստացել նա Մոսկվայում դեռ պարզ չէ, սակայն Գեղարքունիքի սահմաններին վերջին օրերին ռուս խաղաղապահներ են նկատվում, արձանագրում է թերթը։